Շնորհակալություն, պարոն Արամյան, ես իմ ելույթում մեր մտահոգությունները խմբակցության անունից նաև կհայտնեմ, մի քանի հարց ձեզ, ձեր ոգևորության մասին, ասեցիք, ոգեշնչվել ենք, աղքատությունը ընդհանրապես 30% է, անկեղծ ասած ես ոգեշնչման այստեղ պատճառ չեմ, միջև 30% ասացի 29 ու քանիս, ես ոգեշնչման պատճառ չեմ տեսնում, որովհետև ես չեմ կարծում, որ աղքատությունը մեզանում նվազել է, եթե նվազել է, բերեք են ցուցիչները, ինչի հիման վրա է նվազել, որովհետև ոչ մարդկանց կենսամակարդակն է բարելավել, ոչ եկամուտներն են ավելացել, և վիզուալ, երբ որ մենք տեսնում ենք մուրացկանների թիվը փողոցում, դա մեզ չի բերում են վստահության, որ աղքատությունը նվազել է, գործազրկության թիվը այս պահին ինչքան է Հայաստանում, և մի մշտական խնդիր, որը վերածում է արդեն էպոպեայի, խորթային տարիներին ավանդադրած ավանդների գումարը, այս փուլով կարծես թե վճարվելու է 1931 թվի ծնվածներին, չեք կարծում, որ դա ուղակի, ինչ ասեմ, կոպիտ բարձ ասեմ, անարգանք է, իրենց անապազորյա այսպես գումարը հավաքած մարդկանց հետ, քանի 31 թվի կամ 33, 34, 35 թվի ողջ մնացած մարդ ունենք, իհարկե Աստված բոլորին երկար տարիների կյանք տա, և չեք կարծում, որ այս համակարգը ընդհանրապես պիտի հիմնովի վերանայվի, այս փոխհատուցման գումարները ծիծաղելի որ տրվում են, կամ եկեք բոլորին տանք, այս խնդիրը փակենք, ես հասկանում եմ, որ էլի պտե ասեք փող չկա, բայց սա նվաստացուցիչ վերաբերմունք է այդ մարդկանց հանդեպ, մարդը մահանում է, և իրավահաջորդը, կինը, երեխաները, ժառանգները զրկվում են այդ նվազագույն գումարները ստանալու հնարավորությունից, և մեկ էլ մի հարց, ստվերը քանի տոկոս է մեր տնտեսության մեջ այս պահին պաշտոնապես, և այն առարկայական ռեալ քայլերը, որ արել է ձեր կառավարությունը ստվերը բացահայտելու համար, ես հասկանում եմ, որ կախարդական փայտիկ չունեք, կախարդական փայտիկ չունեին նախորդ կառավարությունների ևս, բայց ես կարծում եմ, որ ստվերի և մենաշնորների դեմ պայքարելու համար ոչ կախարդական փայտիկ է պետք, ոչ էլ հեծանիվ հորինել է պետք, պետք է բոլորին բերել հարկային դաշտ, և մենաշնորատերերի մենաշնորները մեկ ձեռքի հարվածով փակել, դա արվել է, արվում է, թե ոչ։ Շատ լավ, Տիկին Զորաբյան, ես ճիշտ ասած, այդպիսի բան չեմ ասել, որ ոգեշնչվել եմ ու երբեք ինձ թույլ չեմ տա, որ 30% անոց աղքատությունը ասեմ, դա ոգեշնչող է, բացարձակապես, ճիշտ հակառակ ասեցի, որ մենք ունենք միտում, որ աղքատությունը նվազում է, որը որ թվերը հնչեցրեցի 35.6-ից մենք ճգնաժամից հետո աշճանապարհ իջնում ենք, այսօր 30%-ից է ցածր է հրապարակումը, ես հենց այսօր կարդացել եմ ԱՎՑ-ի ուեբկայքում տեղադրված, խնդիրը հետևյալն է, մենք ունենք տենդենս դեպի նվազման ուղղությամբ, այո ունենք, բայց արդյոք մտահոգող է 30%, այո մտահոգող է, խնդիրը սրան մեջ է, և դա մեկ անգամ չասեցի ես, և որն է լուծումը կարևոր բանալին աղքատության դեմ պայքարի, տնտեսական աճը, աշխարհում որևիցի այլ գործիք չկա, դրա համար մենք պետք է ոչ թե մի քանի թիրախներ տալ, այլ գերական նպատակը մեզ համար որն է, ես մի քանի անգամ կրկնվում եմ, բայց սա շատ կարևոր է, մեր համար գերական նպատակը, որպեսզի մեր ամբիցիաները տնտեսական աճի, որ այսօր ունենք, ես կարծում եմ, որ այս կառավարության ամբիցիաները բնավ 3.2%-ը չի միջնաժամկետում, շատ ավելի բարձր է, բայց դրա համար պետք է հենքերը ստեղծենք խելամիտ քաղաքականությամբ, և միայն այդ մասով մենք կարող ենք աղքատության դեմ պայքարել։ Գործազրկության մասով ես ձեզ ասեմ, որ գործազրկությունը այսօր 18%-ի շրջանակներում է, իհարկե կան ամսական կամ իջին տարեկան, գործազրկությունն էլ դեպի նվազման տենդենց ունի, բայց այստեղ գործազրկությունը տեսեք, երբ որ խոսում ենք գործազրկության մասին, նորից տնտեսական քաղաքականության հետ ենք հանձնում, գործազրկությունը հնարավոր է իջեցնել առանց արհեստական աշխատատեղեր ստեղծելու, և սա է ճիշտ բանն է, և այն ինչ որ մենք փորձում ենք կատարել, օրինակ շատ են ասում կառավարությունում օպտիմալացման արդյունքում կարող են հայտնվել մարդիկ, որոնք դառնան գործազուրկ, իհարկե ես մեկ անգամ այդ հարցը ասել եմ, ես եւս երկրորդ անգամ կրկնում եմ, մենք ներողություն ենք խնդրում այդ մարդկանցից, որոնք որ մեր գործողությունների արդյունքում փողոցում կհայտնվեն, կկորցնեն աշխատանքը, բայց մենք կարծում ենք, որ ամեն դեպքում պետք է աշխատատեղը չլինի արհեստածին, առաջատեղը պետք է լինի
պահանջից դրված կամ ինքը պետք է ստեղծի տնտեսության մեջ ավելացված արժեք։ Ինչ տեղ ինչ վերաբերվում է ստվերին, գիտեք, պաշտոնական ստվեր, պաշտոնապած ցուցանիշ ստվերի վերաբերյալ, թե իմանանք մենք դա ինչ կանի, այն դա ստվեր չի, իրականում դա կլինի ճիշտ այս ֆորմալ հատված։ Գնահատականներ կան ստվերի մասին, դա վիճակագրական տարբեր մեթոդական ձեռնարկներով ապացուցվում է, կան լիդինգ ինդիկատորներ, ուղղորդի ցուցանիշներ, որի հիման վրա դուս ես գալի դու ստվերի վրա, դա մոտավորապես 30% է գնահատվում, որ դրվում է նաև հնայի հաշվարկի մեջ։ Ինչ վերաբերվում է, թե արդյոք ստվերի դեմ պետք է պայքարենք, ձեր ելույթի մեջ արդեն դուք այդ հարցի պատասխանը տվեցիք, իհարկե բոլորին պետք է բերեն կարգնը, միակ տարբերակը ստվերի դեմ պայքարի, դա ճիշտ գործիքակազմով տնտեսվարողներին բերել նորմալ հարկային դաշտ, դա է միակ ճանապարհը։ Շնորհակալություն։ Եկեք Զորաբյան, համեցեք։ Մի հարցի, պան Արամյան, չպատասխանեցիք, խորհրդային տարիներին ավանդադրած գումարներ, և չեք կարծում, որ ժառանգները ավանդատիրոջ մահվանից հետո, որովհետև ես էլ եմ կրկնում, դժվար է մեր երկրում գտնել այսօր շատ մեծաթիվ մարդիկ, ովքեր 31 թվից հետո, 31 թիվն ենք մենք դեռ հասել փակելու ավանդները, և հասկանալի պատճառներով մարդիկ չեն կարող դառնալ 200 տարեկան նոր իրենց ավանդը ստանալ։ Գոնե ժառանգները հնարավորություն, անմիջական ժառանգները հնարավորություն ունենան ստանալու։ Ինչ վերաբերում է ստվերին, ապա ես էլ այլ վերլուծության եմ տեղյակ, այլ չափումներով ստվերը մոտավորապես 50-ից 55% է, բայց հարցս այլ բաների վերաբերում, կոնկրետ առարկայական ինչ քայլ է արել ձեր կառավարությունը իր պաշտոնավարման կարճ ժամկետում, ստվերը, այսպես ասենք, ստվերը խավարից օրինական դաշտ բերելու համար։ Շատ լավ։ Իգին Զորաբյան, ուրեմն կոնկրետ քայլերը դա մեր կառավարության ծրագրում դրված է հստակ, և դրա մասով մենք մի քանի անգամ հայտարարություններ արել ենք։ Իհարկե ստվերի դեմ, եթե մտածում ենք ընդամենը մեկ ամսվա մեջ հնարավոր է մի հատ քայլ անելու մի անգամից ամբողջությամբ բացահայտել, դա հնարավոր չէ, բայց մենք մտածում ենք հարթակներում ինչպես կարելի է ճիշտ գործիքակազմի միջոցով դա իրագործել, և ամենաաշխարհում ընդունված կանոնն է, դա թափանցիկության և պատասխանատվության ապահովումն է, և դա կարգաբերումն է հարկային ու մաքսային վարչարությունները, որպես այդպեսին ԽԱԻ կանոնները հստակ դարձան, այնպես որպեսզի չլինի խթաններ կամ այսպես այս հնարավորություններ, որ տնտեսվարողը հայտնվի ստվերում։ Իհարկե սրա լավագույն տարբերակը դա էլեկտրոնային պլատֆորմների միջոցով դրա դիմաց օրինակ եմ բերում, ասենք եթե տնտեսվարողը գործնություն է ծավալում, և նա կարողանում է և կանխիկով, և անկանխիկով գործառույթները, կանխիկը միանշանակ ստվերի հնարավորություն է տալի։ Մենք օրինակ վերջերս քննարկում ենք նաև կանխիկի հետ կապված օրենսդրությունը, թե ինչ կարելի անել ածուջ գործիքներ ներդնել, որպեսզի սահմանափակվի կանխիկի միջոցով գործառույթները իրականացնելը, բայց սա ուղղակի ես եթե գործիքակազմը հիմա թվեմ, շատ երկար կարող է տևել, դրա համար ես այստեղ կանգառնեմ։ Ինչ վերաբերվում է խորհրդային ժամանակահատվածից այս կողմ ավանդների փոխհատուցման, մի քանի անգամ մենք ասել ենք, որ սա իրականում Հայաստանի Հանրապետությունը ինքը իրավահաջորդ չէ խորհրդային ժամանակահատվածի մասով, սա ուղղակի սոցիալական քաղաքականություն է, որ փորձել ենք դա փոխհատուցում տալ, և դրա համար տրամաբանական է, որ ժառանգներին նա պետք է չանցնի։ Մյուս կողմից ձեր այն հարցադրումը, թե այս գումարը քիչ է, իհարկե գումարը միշտ է քիչ է, ես ընդունում եմ այդ մասը, որ գումարը քիչ է, հիմա պետք է որոշում կայացնենք, ենթադրենք մենք ունենք 10,000 դրամ, ունենք և տնտեսական ակտիվություն ուժեղացնելու խնդիր, ունենք և ստվերի դեմ պայքարելու, որպեսզի կարողանաս, դու նաև համակարգեր պետք է դնես, որպեսզի այդ հնարավորությունները սիստեմատիկ լուծես և արմատախիլ անես, այս ամբողջ ռեսուրսներ է պահանջելու, որին ենք տալու առաջնայնություն։ Եթե ունենայինք միջոցներ, բնականաբար նորմալ կլիներ, որ սոցիալական ծախսերն ու ծրագրերը ամբողջությամբ անենք, բայց իրավիճակը այդպիսին է, ես խնդրում եմ, որ դուք ամբռնումով մոտենաք, մեր բյուջեն հնարավորություն չի տալի, որպեսզի ամբողջությամբ մենք կարողանանք բոլոր հարցերը լուծենք։ Շնորհակալություն։